Բարի օր, ու սիրելի ունկնդիրներ։ Մեմ ռադիոկայանի եթերում գրական ընթrանի հաղորդաշարն է եւ խոսափողի մոտ Անի Փաշայանն է։ Այսօրվա հաղորդումը նվիրված է 20-րդ դարի առաջին կեսի մեքսիկական գրականությանը, որն իր ուրույն հետքն է թողել համաշխարհային գրականության վրա։ Լատինական Ամերիկայի կյանքը 20-րդ դարի սկզբին բնորոշվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից տտեսական, քաղաքական եւ հոգեվոր-զավթողական քաղաքականությամբ Լատինաամերիկյան ժողովուրդների դեմ, որը չէր կարող չարդարդանալ ղեղարվեստական քրականության վրա, հատկապես այս շրջանում գրված հակաիմպերիալիստական դեպերում։ Այսօրինակ գրականությունը չի զերքում լատինա-ամերիկյան երկրներին ստեղծվող երկերում պահպանելու ազգային յուրահատկությունները, թեմատիկ եւ լեզվական դրսեւորումները։ Նախ արժանահիշատակ է մեքսիկական ժողովրդական բանաստեղծությունը։ Առաջին հերթին կոբլասները, կարատոգերը եւ կանսյոնեսները երգերը, որոնք իրենց առաջատար հիմնականում հեղափոխական թեմաներով մեծ ազդեցություն թողեցին մեքսիկական պոեզիայի հետագա զարգացումներում։ Երևան Եկանոր գրողներ, արվեստագետներ, որոնց գործունեության շնորհիվ զեվավորվեց մեքսիկական վերածնունդ հասկացությունը։ Այս երևույթն իր բուռն ընթացքը ստացավ հատկապես 20-ի 30-ական -20 թվականներին։ Առաջին հերթին այն երևաց կերպարվեստում՝ Դիեգո Ռիվերա, Խոսե Օրոսկե, Դավիդ Սիգեյրոս մեծ շարժում նկատվեց նաև քաղաքանունության մեջ հատկապես ղեղարվեստական արցակում այստեղ հստակ ուրվագծված ժամանակը ինչպես նաև ժողովրդի հոգին հեղափոխական դրամատուրգությունները առանձին հերոսները նոր սերնդի արցակագիրների մեջ երևալս 마ሪያնո ասուելլան նրանք ովքեր ներկhevում են վեպով որի համար ղեղարվեստական նյութ ծառայեց որպես բժիշկ իր մասնակցությունը ֆրանցիսկո վիլլիայի պարտիզանական խմբավորումներից մեկում լինելը Ահա այս հերապոխական փորձօքնես նրան պատկերելու իրականությունը։ Վեբը շոշափում է ազգային եւ հասարակական խնդիրներ, նրանք ովքեր ներքևում են։ Սա միշտ է եղել եւ կլինի խաղալիք կրթված քաղաքագետների зерքին, նրանց ովքեր այս կամային պատճառով հայտնվել են վերևում։ Իհարկե այս վեբն ունեցավ մի շարթերություններ, կապված կառուցվածքի գլխավոր հերոսի բացակայության հետ։ Մտիմաստով Ասուել Լան գլխավոր դերում տեսավ Պարտիզանական Ջոկատը եւ Մեքսիկացի ճյուղը։ Լուսնշանավոր հրցակագիրը Մարտին Լուիզ Գուզմանն է։ Նա գնդապետի ворթի էր, քաղաքական գործիչ, ազատական։ Երկար տարիներ վտարանդի էր եղել Իսպանիայում եւ Ամենում։ Իր առաջին վեպում Արտիվը Եվոցը ականատեսի վկայությամբ նկարագրեց հեղափոխական իրադարձությունները Մեքսիկայի հյուսիսում 1913-ից 15 թվականներին, ստեղծելով Վիլլիայի եւ նրանց շրջապատողների կերպարները։ Իտալբերություն Ասուելլայի վեպի այն ունի գլխավոր հերոս։ Եթե Ասուելլայի համար գլխավորը ժողովուրդն է, ապա Գուզմանի համար նրա առաջնորդը։ Գերողնի ինչ որտեղ զգուշանում է ժողովրդից նայում նրան որոշակի խղճահարությամբ եւ առհամարանքով վիլյան որպես ժողթական մարդ նրա մոտ ոչ մի անվախ է առաջացնում այլ եվ խղճահարություն իր միամտության պատճառով Հետ հեղափոխական շրջանում ավակ սերندից աչքի ընկավ բանաստեղծ Էնրիկե Գոնսալես Մարտինեսը, ով խոր ազդեցություն թողեց Մեքսիկայի արդի բանաստեղծության վրա։ Իր առաջին ժողովածուն՝ Պրելուդիա, քնարական հլրության մեջ նահարեց մոդեռնիզմին և մեծ ճանաչում ձեռք բերեց։ Սակայն շուտով կորցրեց կապը գրական այս մեթոդի հետ, ստեղծելով գաղտնի արահետներ ժողովածուն։ Մարտինեսը 20-ից 30-ականներին հերազացավ քաղաքականությունից՝ նա չէր արձագանքում հեղափոխական իրադարձություններին, հեղափոխությունը համարելով որպես պատահական երևույթ։ Նրա ժողովածունները՝ Կարապի Վաղճանը, Գิร์կ Ուժի, Բարության եւ Երազանքի Կամու խոսքը, թագնված նշաններ, նկատելի են նրա անձնական ապրումները, բանաստեղծական ձևերի կատարելությունը։ Հետագայում երևում են նրա հակահիտլերյան հայացքները վերջին ժողովածուններում հատկապես երկրորդ արտնացում եւ բաբելոն վեպում մոդեռնիզմից ծերածավ նաեւ մարտինեսի ժամանակակիցը եւ հետեւորդը ռամոն վելարդեն սրտխփոց տագնապ ժողովածուններուն նա հնարական հնչեղություն տվեց մեքսիկական պրովինցիային իսկ հայտնի իր սիրելի հայրենիք բանաստեղծությունը դասագրքային դարձավ Պարս խոսակցական լեզվով նաներփագեգորեն կերտեց վիզգացմունքներ։ Վելարդեն երիտասարդացրեց մեքսիկական գրականությունը։ Հետաքրքիր է նրա ընկալումը հեղափոխության նկատմամբ։ Դուրս գալով ազնվական միջավայրից հեղափոխությունը նրա համար տարերային երևույթ էր, չնայած երբևէ հանդես չեկավ նրա դեմ։ Ինչպես լատինամերիկան մյուս երկրների գրականությունները, Մեքսիկայի գրականությունն էլ ճաճողվեց ժর্জանցել ֆուտուրիզմը, դադայիզմը եւ էստրիդենտիզմը։ Էստրիդենտիզմը, թափանցողությունը, մերժում էր ամեն տեսակի պոեզիա։ Այդ պատճառով մեեքսիկացի պոետները, ոչ միայն երկրորդ համաշխարհային պատերազմը ्तारվեցին սյուրռեալիզմով, երբ Մեքսիկայից էլ ելեց այդ ուղղության հիմնադիր Անդրե Բրետոնը։ 20-ականների վերջին եւ 30-ականների սկզբին Մեքսիկայում միաժամանակ զեվավորվեցին գրական երկու խմբավորումներ առաջինը современник երկրորդը օсновы аմսագրերի շուրջ современնիկի շուրջը հավաքվածները յերիտասարներեին ազատական բուրժուազիայի հովերով որոնց ղեկավարը խոսէ մասիսի դորներ ով աշխատาวրի զավակ էր անցել էր հեղափոխության бовով զինվորից միջև գնդապետ քննադատ եւ հրաապարական խոսեր պարլամենտի падգամավոր նա 안դրի բարբյուսի ինկերներ եւ մեքսիկայի առաջին պրոլետարական գրողը մասիսիդորի անվան հետ է կապվում մեքսիկական սոցիալիստական ռեալիզմը գրել է 5 վեբ խրովությունը 1929 թվականի հակաժողովրդական հեղաշրջման կարմիր խաղակը վերակրոս խաղակի պրոլետարական շարժման Կոմունների վարտը, Ծովափնյա սահմանը 1910-ից 17 թվականների հեղափոխական իրադարձությունների մասին եւ Արշալույս Անդունդի վրա Վեպը, գրված 1955-ին, որը բնութով հակաիմպերիալիստական է եւ պատմում է Մեքսիկայի նախագահի կողմից ազգային հարստությունների նավթի pašարների յուրացման մասին։ Բոլոր այսինքն ՎԵՊ-ներն են մեծ առմասն բավերագրական բնույթ են կրում եւ գրված են ազնական տպավորությունների վրա։ Քամիների warts-ը Ասուելայի նրանք, ովքեր ներքևում են ՎԵՊ-ի հակադրությունն է։ Մասիսիդորը ձգտել է ստեղծել հեղափոխական ՎԵՊ, որտեղ չկա խարդավանք, իսկ պատմողը յերիտասարդ է։ Պատմությունն իր տպավորություններն են, որոնք հիմնականում արտացոլում ենց Մասիսիդորի հայացքները։ Ֆիپاգրի երազանքը դրական նոր հերոս ստեղծելու փորձն էր։ Պատումը մի շարք չկապակցվող դրվագներով է ուղեկցվում նաև։ Գյուղական առաջնորդ կանտեադոյի հեղափոխական գիտակցությունը հակադրվում է Ասոելլայի վեպի Դեմետրո Մասյասի քաղաքական կուրությանը։ Մասիսի դորի վեպում առանձնանում է հեղափոխական Լեոն Կարդելը՝ ող մտաւորականության ներկայացուցիչը, նաև Ռատան աշխատավորական դասից։ 30-ականերին, երբ հեղափոխական թեմաներն արդեն ժամանակավերեպ էին, հեղափոխական վեպերին փոխարինեց այդ ժանրի մինոր տեսակ, որին կարելի է տալ սոցիալականովանումը։ Մեքսիկական սոցիալական վեպի բնորոշ կոմը քննադատական ռեալիզմի վեպի տարբեր տեսակներն են, որոնք պատկերում են հետհեղափոխական իրականությունը, նրակտրուկ քննադատականությունը, որի հիմքում դեպքերի հանդեպ խոր հիացթափությունն է, որը գրողներին հանգեցնում է պատումը երկիզական գծերով ներկայացնելուն, գրոտեսկին եւ ծաղրանկարին։ Պատկերման կենտրոնը դառնում է քաղաքական կաշառակերություն, աշխատาวորության շահագործումը, փոքր մարդու ողբերգությունը, հասարակ մարդու անկումը, որը կայացրել է բուրժուական կենսաձևը։ 30-ից 40-ական թվականների ամենախոշոր գրողները նախապատվություն տվեցին սոցիալական վեպին։ Առաջին տեղում, ինչպես Խանակով, այնպէս էլ դրված հարցերի էության բացահայտումներով պատկանում է Մարիանո Ասուելային։ Այս առումով նշանակալից են նրա հետեwiąլ Վեպերը։ Անկերպանտոխան Սան Գաբրիել Դե Վալդիվիասը, նոր բուրժու아զյան եւ մահվանից հետո 1955-ին լույստեսած Նզովկ եւ այս արյուն Վեպերը։ Ասուելլայի սոցիալական Վեպերում Երևանցին մեքսիկական քաղաքացիան եւ ուժեղ եւ թույլ կողմերը։ Այս շրջանում գնալով ավելի ու ավելի հետաքրքրական էին դառնում սոցիալական Վեպերը։ Որոնք արտացոլում էին մեքսիկացիների կյանքը, մարդու աննակ կն ապրումները, անհանգստությունները, միստուկացը, սովորությունները։ Այս բազմազանության մեջ նշանավորվեց հատկապես Մարտին Գուզմանի 1929 թվականին գրված կաուդիլյոիստ վերվեպը։ Կաուդիլիզմը խոշոր եւ մանր բռնակալների անսահմանափակ իշխանությունն է, որը зерք է բերվում հակաժողովրդական ճանապարով։ Այս վերքն առաջին հերթին քաղաքական է, որտեղ նաև ցուցանվում են հոկեբանական 셔թերը, որ կապվում է գլխավոր հերոսի Ագիրեի հետ։ Վեպում զարգանում է ներքին ընթարում ճնամական երկու կուսակցությունների միջև իշխանության համար։ Գուզմանը ստեղծեց Ագիրեի կերպարը, որի մեջ ներդրեց հոկեբանական շատ խորունկ գծեր, ստեղծեց մարդ Ագիրեին եւ քաղաքագետ Ագիրեին։ Հեղափոխական վեպի եւ սոցիալական վեպերի միջև 30-ից 40-ական թվականներին Երևան է գալիս մի երրորդ տեսակ նույնպես։ Դա այսպես կոչված հնդկական վեպն է, քանի որ Մեքսիկայում բնակչության 30-ից 40% -ը հնդկացիներ էին։ Եվ բացի այդ, այդ վեպերը բնորոշվեցին որպես սուր սոցիալական 20-ից 40-ական թվականները մեքսիկական քրականության պատմության մեջ սկսվեց ազգային ինքնության արտնացման նոր եւ բուրըն շրջադարձով։ Քրականության մեջ վառ Մեքսիկական արծակի նոր վերելքը սկսվում է 1950-ական թվականների կեսերից։ Այս փուլը, որը կզննավորվել է Յանիեսի դերատարպից առաջվępով, ներկայացվում է նաև Ռուլֆոյի, Ֆուենտեսի, Ռոսարիո Կաստիլյանոսի եւ Գալինդոյի վեպերով։ Մեքսիկացի նշանավոր գրող Կարլոս Ֆուենտեսը ոչ միայն վիպագիր է, այլ նաև էսայիստ եւ հրապարակախոս։ Նրա հրապարակակրությունը նվիրված է Արվեստին վերաբերող բազմաթիվ հարցերի։ Ինչպես նկատել է Նոբելյան մրցանակի դափնեկիր Մարիո Վարգասլոսան, չնայած իր պատկարելի տարիքին Ֆուենտեսը գրիչը երբեք վար չա դրեց եւ մշտապես զբաղվեց հարաբարական խուսությամբ։ Կարլոս Ֆուենտեսը ծնվել է դիվանագետների ընտանիքում, կրթվել է Մեքսիկայի Ինքնավար համասարանում։ Սկսվում որպես լրագրող 1959-ից 60 թվականներին խմբագրել է Espetador եւ Revista Mexicano de Literatura գրական բարբերականները։ Fuentes-ը զբաղվել է նաեւ դիվանագիտական աշխատանքով, եղել է Մեքսիկայի դեսպանը Ֆրանսիայում։ 1958 թվականին հրատարակվել է նրա առաջին վեպը՝ Թափանցիկ մակրության տարածաշրջան անվանումով, որը նկարագրում է հետհեղափոխական Մեքսիկան։ Հորդային միությունում եւ Հայաստանում լանջ անաչում է Ձերկբերել Արտեմիո ครուսի Մահը Վեպը հայերեն թարգմանությունը Հովանես Գրիգորյանի Վերջին Ադամը Եդեմում Վեպը նվիրված է Մեքսիկայում թմրանյութերի վաճարքի հիմնախնդրին Ֆուենտեսին ազատ երկինոարվեստը նրա սենարներով նկարահանվել են բազմաթիվ ֆիլմեր 1987 թվականին արժանացել է իսպանալեզու գրականության համար ամենահեղինակավոր Սերվանտեսի եւ Աստուրյան Թագաժարանգի անվան մրցանակներին։ Վեմ Ռադիոկայանի յետերում քաղաքան ընտրանի հաղորդաշարն է։ Այ ներկայացրած հեղինակը՝ Անի Փշայանը։